Բարև ձեզ, երբեմն օգտակար է մեր կոդի մեջ գրել մեկնաբանություններ կամ կոմենտներ, որպեսզի ավելի պարզ լինի, թե կոդը ինչ է անում և ինչ է կատարվում։ Ոնց անենք դա, եթե մենք ուղղակի ստեղ կսկսենք գրել, օրինակ, this is my happy code, սա իմ ուրախ կոդն է, հա, եթե ես սենց գրեմ, սա պրոբլեմ է առաջացնում, որովհետև compiler-ը, որը փորձում է թարգմանել մեր կոդը, սա կընդունի որպես կոդ, բայց սա սիպոսպոս չի, հետևաբար սխալներ կտա, ուրեմն մենք պետք է ասենք նրան, որ սա comment է, որ սա մեկնաբանություն է, այլ ոչ թե հենց կոդ, դա անում ենք երկու տարբեր վարիանտով, կամ իր դիմաց դնում ենք երկու այսենց tech գիծ, սա նշանակում է, որ ամեն ինչ, ինչ որ այս tech գծերի աջ կողմից է, մեկնաբանություն է, այսինքն դա սա մենք կարող ենք նույնպես դնենք կոդի կողքը, սա okay է, որտև ասում է ստեղից սկսած դեպի աջ, ամեն ինչը մեկնաբանություն է. Երկրորդ վարիանտը այսպես, մենք կարող ենք որոշենք սկիզբ, այսենց, սկիզբ և ավարտ, և է սկիզբ և ավարտի մեջ թեղը ինչ որ գրենք, դա արդեն մեկնաբանություն է, okay? Նենց որ կա երկու վարիանտ, կամ ես երկու գծիքներով, որպեսի մենք մի տողի վրա ասենք, որ այդ տողը դեից սկսած միջև աջ, միջև ավարտ մեկնաբանություն է, կամ կարող ենք նշենք սկիզբ և ավարտ, և իր մեջտեղները արդեն ինչքան ուզենք, կարող ենք գրենք մեկնաբանություն, և compiler-ը, այսինքն թարգմանիչ ծրագիրը, այդ հատվածը ուղղակի կարհամարի, և կթարգմանի միայն մնացածը, որը real C++ կոդ է, և դա կթարգմանի մեքենայական լեզվին, որ կոմպյուտերը մեր ծրագիրը աշխատացնի։ Այդքան բան, հույսով եմ սա պարզ էր, մենք շուտով կհանդիպենք, առաջ։